Էսի սենց անենք, էսի սենց բան։ Յա, բարև, ռեմոնտի մեջ ես։ Հա։ Քեզ ճիշտ տեղ են ուղարկել, հեսա նայ, այստեղ քեզ ոնց եմ ես նայում։ Արագ, արագ։ Ստեղ նայ, ամեն դետալ ինչ քեզ պետք է, կարաս ասես, ես անգիր գիտեմ քեզ կօգնեմ։ Լամինատ ունեք։ Էդ ի՞նչ է։ Բա դու ստեղ ինչ ես աշխատում։ Մենեջեր։ Էսա, հա, մերսի շատ նոր տեսականին է, տարբեր տեսակի գույների, ինչ ուզես, ոնց ուզես։ Վայ, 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 վայ։ Աշխատանքի մեջ է։ Իսկ ներկեր ունեք։ Այստեղ ամեն ինչ կա վերանորոգման համար, բայց ես քեզ մի հատ անկեղծ բան ասեմ, դու ինձ մի հատ ինձ ասա, ինչ ես անում դու ներկա։ Դե պատերի համար պետք է։ Այո։ Մոնտո, իսպանական պրեմիում դասի ներկեր են, տեղում էլ կարան գերանգը բռնենք ոնց ուզես։ Էս իմ կողմից քեզ, սենց անկեղծ քեզ սենց։ Մերսի, բայց էս անվճար էր մեկը։ Ոչինչ, արի։ Մեկ էլ սալիկներ են պետք։ La Platera, էլի իսպանական ընտիր դասի սալիկներ են, պաշտոնական ներկայացուցիչներ ստեղ Հոմերն է։ Ասենք ում գիտես, վերև, ման, էս սալիկներով, դու գիտես ինչեր են անում։ Էս կողմ, են կողմ մի ընգի, էս ռեմոնտը բարդ գործ է։ Ստեմ կամ էս այսեն սիրուն ձևերով տեղից միանգամից կարաս վերանորոգող բրիգադ էլ վերցնես, գան ներկեն միանգամից սաղանեն, ինձ եք ասես, ինձ եք, ես ձեր տանը չեմ եղել, բայց իմ անունը չտաս ստեղ էլի։ Ոնց, դու ստեղ չէիր աշխատում։ Մի շաբաթ է դուրս եմ եկել,